Ինչի՞ չես ասել, որ քո կյանքում փոփոխություններ են եղել։ Ռոբ, ես ուզում եի քեզ ասեի, ու կասեի, ու հիմա էլ եմ ուզում ասել։ Ի՞նչն է պատճառը, որ չասեցիր։ Կարո՞ղ եմ մտածում էր եկամուտի աղբյուրդ կպակասի։ Այդ ինչի՞ էր ստեղ եկել, ու՞մ ա կորցրել։ Կասես, թե պետք ա նայեմ աչքերիդ մեջ ու ես կռահեմ։ Դե ասա եկել, եկել էիր, գոլը մի քիչ շատ փող բերեիր, մի ահագին պրոբլեմից կազատվենք։ Ինչ ա եղել, Մերին վատ առողջ չա։ Չէ, ձեզ Արտուր, Մերի հետ ամեն ինչ նորմալ է, ուղղակի Նարայի պապան ա վատացել։ Մոտը քաղցկեղեն հայտնաբերել։ Ամբողջ օրը մենակ լացում ես։ Հենց հետդ խոսում եմ, աչքերդ մի անգամից լցնում ես, ու ոչ մի բան չես ձեռնարկում։ Կներես, բայց այդ սուտ լացելդ ոչ մեկի պետք չի։ Դեպի երազանք 2 այսօր Armenia Premium-ի եթերում։